Բարև ձեզ, Արեմատյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմատյան Հայաստանի Գարս քաղաքին մեջ ավերել են հայ մեծանուն փանաստեղ Զինդունը։ Փաշինյանն և Այաթոլլա Խամենեին համագարձիկ են Լեռնային Ղարաբաղի հակամարտության ղարկավորումը հնարավոր է բացառապես խաղաղ ճանապարհով։ Բակո Սահակյանն ու Արթուր Վանեցյանը այցելել են Արցախա-ադրբեջանական սահմանակիցի հարավային հատված։ Մեծ քանակությամբ զենք սինամթերքուքա դեպի Հալեբ և հյուսիսային այլ շրջաններ։ Կանայք ոչնչացուցեր են իսլամական բեդության խալիֆայությունը։ Եգիպտոսը պատասխաներ է Թուրքիո քննադատության։ Հոլանդահայերը հակայի մեջ երկկազմագերպեր են Արցախի մեջ խաղաղության հաստատման և Սումքայթի չարթերու դարելիցին ի հիշատակ։ Թեպի Արեմատյան Հայաստան շրջակայություն գազմագերպող զբոսաշրջային գազմագերպություններեն Համշենդուրի դարածած տեղեկության համաձայն Գարս քաղաքին մեջ անհասկանալի պայմաններու դակ քանդվեր է այն շինությունը, որը ավանդապար համարվեր է հայ մեծ փանաստեղծ Եղիշե Չարենցի տունը։ Ամեն տարի հազարավոր հայ զբոսաշրջիկներ գայցել են Գարսի Փերթի ներքևի հատվածին գտնվող այդ շինության հարկանկի դուրս մատուցելու հանճարեղ փանաստեղծի հիշատակին։ Մեծանուն փանաստեղծը ամբողջ կյանքը ապրել է Գարսի Գարոդը սրդին։ Ինչն արդացոլեր է իր փանաստեղծություններով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իրգադարած պաշտոնական այցի շրջանակներեն ներս հյուրընկալվեր է իսլամական հեղափոխության քերակույն առաջնորդ Այաթոլլա Սեյիդ Ալի Խամենեին։ Ինչպես Արմեն Փրեսին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության Կառավարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչությունեն, Այաթոլլա Սեյիդ Ալի Խամենեին ողջուներ է Հայաստանի Հանրապետության վարչապետի այցը և նշեր, որ տեղեկացվել է Նիկոլ Փաշինյանի և Իրանի նախագահ Հասան Ռոհանիի բանակցություններու արդյունքներու մասին։ Այաթոլլա Ալի Խամենեին իր աջակցությունը հայտներ է հայ-իրանական բազմավոլորդ համագործակցության զարգացման ու այդ ուղղությամբ նախադեպ կայլերուն։ Ան առանցնագի կարևորել է հայ-իրանական տնտեսական փոխգործակցության ընդլայնումն ու խթանումը։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտներ է ընդունելության համար, ընդգծելով, որ Հայաստանը շահագրգիր է բարեկամ Իրանի հետ հարաբերություններու շարունակական զարգացմամբ ու ընդլայնմամբ։ Հանդիպման ընթացքին զրուցակիցները անդրադարձել են դարաշրջանային տարբեր խնդիրներու։ Նիկոլ Փաշինյանը և Այաթոլլա Սեյիդ Ալի Խամենեին համագարձիկ եղել են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության համաբարփակ և դևական ղարկավորումը հնարավոր է բացառապես խաղաղ ճանապարհով։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը փետրվար 27-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանի հետ միասին այցելել է Արցախա-ադրբեջանական սահմանակիցի հարավային հատված։ Դեղույն վրաձանոթացել է զինվորներու ծառայության ընթացքին և դիրող իրավիճակին։ Այնուհետև նախագահը աշխատանքային խորհրդակցություն հրավիրել է բանակաշինության շարք մխնդիրներուն շուրջ և հստակ հանձնարարական ներդվեր է շահագրգիր մարմիններու ղեկավարներուն քննարկված հարցերը բացահայտ լուծելու ուղղությամբ։ Մինչ Ամերիկան Միացյալ Նահանգները կհայտարարի, որ կցանկանա դուրս բերել իր զորքերը Սուրիո հյուսիսարևելյան սահմաններեն, զենքով և զինամթերքով բեռնված մեքենաները կշարունակեն մուտք գործել տարածք։ Մարդու իրավունքներու Սուրիական Թիդարանը Արևմտամետ ընդդիմադիր լրատվամիջոցները կդեղեկացնեն 200 բեռնադարներու շարասյունին մասին, որոնք զինված են Ամերիկայի Միացյալ Նահանգներու զենքերով և զինամթերքով։ Համացայն Մարդու իրավունքներու Սուրիական Գետրոնի Իսլամական Բեդության թեմ ուղված այսպես կոչված միջազգային Թաշնության 200 բեռնադար 3 մոդեցեր են Սուրիո հյուսիսին գտնվող Հալեբի հյուսիսարևելքի այն էլ Արաբ օտանավակայանին։ Զինամթերքը նախադեպված էր Ալ-Քայդա հապեկչական խմբավորումներուն համար, ովքեր կշարունակեն բայկարիլ Սուրիո բանակին և անոր թաշնագիցներուն թեմ հրաժարվելով զենքերը վարտնել է։ Ֆրանսայի նախագահը փետրվարի 25-ին Իրաքի նախագահի հետ համատեղ ջեբազրույցի ժամանակ անդրադարձել է Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահի որոշման, ակնարկելով, որ Ֆրանսան գզիչի Ոշինգտոնի պահանջներուն, որ կցանկանա, որպեսի ֆրանսական ուժերը մնան իրենց տեղը և շարունակեն իրենց աշխատանքը Սուրիո հյուսիսին և հյուսիսարևելքին ամերիկացիներու փոխարեն։ Ալ-Քայդա հապեկչական խմբավորումները, որոնք կօգտվին Ամերիկայի Միացյալ Նահանգներու և Արևմուտքի, ինչպես նաև Թուրքիա աջակցություն են, հարցագումները սկսել են Սուրիական բանակի և անոր թաշնագիցներու թիրքերուն թեմ։ Սուրիական օդուժը քանի մոտային հարվածներ հասուցել է Իդլիբի ուղությամբ։ Սուրիական բանակեն աղբյուրը Ալ-Մասդար Նյուզին հայտնել է, որ օդային հարվածները իրականացվել են ի պատասխան նախորդ գիշեր արևելյան Իդլիբի մեջ Հայաթ Թահրիր Շամի հակահրթիրային հարվածին։ Սակայն նման հարցագումները չեն կրնարկադարվել առանց Ամերիկայի Միացյալ Նահանգներու և Ֆրանսայի անմիջական աջակցության։ Ըստ բազմաթիվ վերլուծաբաններու, ռազմական գործողությունները կգրնան հանգեցնել լայնածավալ պատերազմի։ Դերձորի մեջ կշարունակվին Սուրիո դեմոկրատական ուժերու կողմի ահապեկիչներու թեմ իրականացվող գործողությունները։
Սուրյո դեմոկրատական ուժերու համար առաջնահերթությունն է մարդկանց կյանքի փրկելը։ Վերջին 4 օրվա ընթացքում քերավարութենը փրկվել է մոտ 10,000 քաղաքացի։ Իսլամական բեդություն ահապեկչական խամբավորումը այժմ վերջին շունչը գտեց Սուրյո մեջ։ Սիզերի փոթորիկ անվամբ գործողություններում որպես արդյունք էր թե ամեն օր մարդկանց կյանքեր կփրկվին։ Ահապեկչական խամբավորման անդամներու մեջ կան նաև վիրավորներ։ Խամբավորման անդամները ունին Ֆրանսայի, Անգլիո, Գերմանիո, Սերբիո, Սաուդական Արաբիայի, Իրաքի, Դանիմարկայի, Սլովենիո, Հոլանդայի, Ղազախստանի եւ Շարքմալ երկրներու անձնակիրներ։ Գանանց պաշտպանության միավորումներու Մարդի գրոժ Էնքիզեկը նշերը որ գրծեր են ոչնչացնել իսլամական բեդության խալիֆայությունը։ Եգիպտոսը պատասխաններ է Թուրքիո քննադատության Կահիրեի մեջ ԵՄ եւ ԱԲԼ քակատնաժողովին հետ կապված։ Արդաքին գործոս նախարարությունը մեղադրել է Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին մուսլիման եղբայրներու հետ համագործակցության մեջ կդեղեկացնե AFP-ն։ Էրդողանի հայտարարությունները գվկայեն ադելության մասին եւ գխոսին մուսլիման եղբայրներուն Թուրքիո գողմե մշտականաչակցության մասին, ասել է Եգիպտոսի արդաքին գործոս նախարարի ներկայացուցիչը։ Ան մեղադրել է Էրդողանին երկերեսանիության մեջ նշելով Թուրքիայի ներս մարդու իրավունքներու խախտումներու մասին։ Նախորդին Էրդողանը Եվրամիության մեղադրել է անկեղծ չլանուն մեջ ԱԲԼ-ի հետ համադեղ քակատնաժողովի մասնակցելու համար, որտեղ ունեցել էր անցյալ հանգստյան օրերուն Եգիպտոսի մեջ։ Հոլանդահայ համագործակցող գազմագերբությունները փետրվարի 27-ին Հակայի մեջ գազմագերվել են հանուն Արցախի հանրապետության մեջ խաղաղության հաստատման փողոքի երթ եւ ցույց Հակայ-Ադրբեջանի թեսպանության թիմաց հիշադակելով 31 տարի առաջ 1988 թվականի Սումքայթ եւ Ադրբեջանի այլ քաղաքները ներս տեղի ունեցած չարթերու անմեղ զոհերուն։ Հոլանդահայության ցույցը սկսել է խաղաղության բալադին հարող հրապարակեն։ Քայլերտով եւ վանգարկումներով ցուսարարները անցեր են Հակայի փողոցներով հասել են Ադրբեջանի թեսպանություն, ուր ելույթներ ունեցած են Ադրբեջանի հարցակողական քաղաքականության թեմ։ Հայկական գազմագերբությունները գոչ կնեն Նիդերլանդներու քաղաքական գործիչներուն այս հարցով Եվրամիության եւ Մինսկի խումբի շրջանակներեն ներս ավելի կորձուն ըլլալու հրաբարագայնորեն թադաբարդելու Ադրբեջանի հարցակողական եւ բացրասիզմը Հայաստանի թեմ։ 31 տարի առաջ փետրվարի 27-ին 29-ին գած ժամանակահատվածին խորհրդային Ադրբեջանի Սումքայթ քաղաքին մեջ ադրբեջանական իշխանությունները գողմե պետական մագարտակով գազմագերբվեցավ հայ ազգապնակչության չարտը ու դեղահանությունը, անդարացվեցավ Բաքու, Գիրովաբադ եւ այլուր։ Նպատակն էր կանխել Արցախյան շարժումը, Արցախյան ազատագրական պայքարի դարաձումը, Ադրբեջանի նպատակը այսօր անփոփոխ մնացած է, նշված է հաղորդակցության մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Սարերի հովի մերնեմ ստեղծագործությունը։ Դեսահոլովական ողջական դարձերը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հերոսադեսության բաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։